Երեք շփումներ են եղել ոչ միայն Ադրբեջանի արտգործնախարարի հետ, այլև տարբեր երկրների պաշտոնյաների ադրբեջանցի նախարարի հետ հնարավորություն են ունեցել մտքեր փոխանակել կարգավորման գործընթացի վերաբերյալ, ոչ շատ խորը հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ գործող նախագահ Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Էլինա Վալտոնենին։ Զրուցակիցներն անդրադարձել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորմանը, սահմանազատման գործընթացի շարունակականությանը, տարածաշրջանային գործընթացներին վերաբերող հարցերի։ Հայաստանում գտնվող ԵԱՀԿ գործող նախագահի այցն Ադրբեջան հետաձգվել է, հայտնում է ադրբեջանական ռիփորթը։ Ըստ հրապարակման Էլինա Վալտոնեի այցն Ադրբեջան նախատեսված է եղել հոկտեմբերի 13-ից 15-ը հարավային Կովկաս շրջագայության շրջանակներում։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեի խոսքով այցը չեղարկվել է Մերձավոր Արևելքի խաղաղության գագաթնաժողովին Ալիևի մասնակցության պատճառով։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Ղազախստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Բոլատ Իմանբաևին։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Ղազախստան երկկողմ հարաբերությունների առանցքային թեմաները, մտքեր են փոխանակվել համագործակցության հնարավոր նոր ուղղությունների շուրջ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը տեղեկացնում է, որ հանձնաժողովի անդամ Լիլիթ Ալեքսանյանը հոկտեմբերի 13-ին ներկայացրել է հրաժարականի դիմում։ Վերջինս այդ պաշտոնին նշանակվել էր 2019 թվականի նոյեմբերից եւ շուրջ 6 տարի նշանակալի ներդրումներ ունեցել հանձնաժողովի կայացման եւ հակակոռուպցիոն համակարգի զարգացման գործում։ Լիլիթ Ալեքսանյանը որոշել է աշխատանքային գործունեությունը շարունակել այլ ոլորտում։ Աշխարհի 2026 թվականի առաջնության եվրոպական գոտու որակավորման փուլի եւ խմբի 4-րդ տուրում Հայաստանի հավաքականը Դուբլինի Ավիվա մարզադաշտում կմրցի Իռլանդիայի ընտրանու հետ։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան ներկայացրել է մեր ընտրանու հայտարարության այդ խաղում։ Հանդիպան մեկնարկը Երևանի ժամանակով 22:45-ին է։